արդյոք լինելու են բանակցություններ փաստաթուղթ կապված խորհրդարանական արտահերտ ընտրության անցկացման հետ։ Ալեն Սիմոնյանն է հետաքրքրվում վարչապետ Փաշինյանից։ Երեք ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում անցկացված փակ հանդիպումից վարչապետը որոշ մանրամասներ է ներկայացնում։ Ազգային ժողովի նախագահ անձամբ ներկա չի եղել, նրա հետ քննարկումները առանձին են եղել։ Եղել է հետևյալ տրամաբանությունը։ Ես ասել եմ, որ դեկտեմբերին Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենան արտահերտ խորհրդարանական ընտրություններ և ասել եմ մեխանիզմի մասին։ Դաշնակցությունից Արմենուհիկ Յուրեղյանը խոսքը սկսում է մաթեմատիկական պարադոքսի ներկայացմամբ, հետո նոր անցնում հարցին։ Պատգամավորին հետաքրքրում է, իմ քայլը Դաշինքի քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել որպես վարչապետ, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախագահ։ Ոչ, լռեցու միամիտ հարցին, պատասխանեմ միամիտ կերպով։ Ես պարզապես Նիկոլ Փաշինյանն եմ։ Հապկում կա Ադրբեջանի անդամության կամ որպես դիտորդ ներգրավելու հետ կապված որոշակի գործընթաց և ինչպիսին է Հայաստանի տեսակետը, հետաքրքրվում են հանրապետական խմբակցությունից։ Ի պատասխան վարչապետը հստակեցնում է, Հայաստանը երբեք համաձայնություն չի տա, որ իր բնակավայրերի վրա կրակող պետությունը դառնա հապկ անդամ։ Հաջորդ հարցը վերաբերում է Փաշինյան-Ալիև օպերատիվ կապ ստեղծելու ուղղությամբ աշխատանքներին։ Այս պայդրությամբ դեռ այն հաստատված չի, բայց աշխատանքներ են արվում այդ ուղղությամբ։ Եվ ես կարող եմ գոհունակությամբ նշել, որ վերջին օրերին շփման գծի և հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով իրավիճակը անհամեմատ ավելի հանդարտ է։ Լենա Նազարյանի հարցը հանրապետական պատգամավոր Միհրան Պողոսյանի մասնակցությամբ համացանցում տարածված և լայնորեն քննարկված տեսանյութին է վերաբերում։ Երբ քաղաքացիները ազգային ժողովի Բաքում լսելով ձեր խոսքը հանդարտ հեռանում էին Դեմիրճյան փողոցով, ականատես եղան, թե ինչպես է հանրապետական խմբակցության պատգամավոր Միհրան Պողոսյանը, որ ով առավել հայտնի է Քեթրինի Միհրան անունով, եւ իր հետ գտնվող մարդիկ հայհոյանքներ էին հնչեցնում քաղաքացիների հասցեին եւ կա տեսանյութ։ Ես կխնդրեի պարզաբանել, արդյոք տեղյակ եք այդ միջադեպի վերաբերյալ։ Միջադեպը վկայում է այն մասին, որ ուժային կառույցները որոշ դեպքերում լավ չեն կատարել իր հրահանգը, ասում է վարչապետը։ Եթե պարզվի, որ պատգամավորն իսկապես այդպիսի պահվածք է դրսևորել, կստացվի, որ լավ չի հասկանում, թե ինչ է կատարվում Հայաստանում, շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Եթե պարզվի, որ որևէ հանրապետական, ոչ հանրապետական մեր կուսակցությունից կապ չունի, որ որևէ պատգամավոր եւ որևէ պատգամավորի այսպես կոչված ուղեկցող անձին այդպիսի պահվածք են ցուցաբերում, նրանք կստանան շատ խիստ հակահարված օրենքի կողմից, և ես հույս ունեմ, որ օրենքը այնքան զորեղ կգտնվի, որ քաղաքացիները իրենց բավարարված կզգան դրանից, և չի ստացվի այնպես, որ Միհրան Պողոսյանը և նրա նմանները Երևան քաղաքի փողոցներում քայլելու պրոբլեմ ունենան։ Պատգամավորների հարցերը նաև սոցիալական ուղղվածության են, Ծառուկյան խմբակցության պատգամավորի հարցը սոցիալական փաթեթների մասին է։ Ինչու շահառուների ցանկում ներգրավված չեն պետական բուժ հիմնարկների, պետական բուհերի և երաժշտական դպրոցների աշխատակիցները։ Հիմա արդեն շրջանառվում է կառավարության որոշում պետական բուժ հիմնարկների բժիշկներին, բուժքույրերին, ընդհանրապես բուժազնակազմին ներգրավելու։ Նիստերի դահլիճից դուրս վարչապետը կրկին հարցերի է պատասխանում արդեն լրագրողների, ինչու է ցանկանում, որ ընտրություններն անցկացվեն հենց դեկտեմբերին։ Քանի դեռ արտահերտ խորհրդանական ընտրություններ տեղի չեն ունեցել, ներքաղաքական ճգնաժամը իհարկե խորանում է։ Պարոն Փաշինյան, ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու միակ տարբերակը արտահերտ խորհրդանական։ Պարոն Փաշինյան, խորհրդանական արտահերտ ընտրությունների պահանջը համաժողովրդական է, շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Հետհեղափոխական էйֆորիան Հայաստանում կարող է 15 տարի չանցնել, և դա ըստ Փաշինյանի չի նշանակում, որ Հայաստանում 15 տարի ընտրություն չի անցկացվելու։ Նա նաև արձագանքում է դիտարկմանը, թե հանրապետականներն ասում են, որ իրենց օրակարգում դեկտեմբերին արտահերտ ընտրությունների հարց չկա։ Չկա, իրենք չեն ասում։
Կուսակցական պատկանելությունն առաջնային չի լինելու կառավարության կադրային քաղաքականությունում։ Նիկոլ Փաշինյանն այսպես է պատասխանում նոր նշանակվելիք նախարարների թեկնածուներին վերաբերող հարցին. առաջնայինը լինելու են պրոֆեսիոնալ կարողությունները։ Իզաբելա Հովանեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։